Արմավիր ԲԿ կենտրոնը երեխայի զարգացման և վերականգնողական բաժանմունքն արդեն մանկական խաղահրապարակ ունի, որը կառուցվել է Մարսպետանի և մասնավորի գործակցությամբ։ Խաղահրապարակը նախագծելիս հաշվի են առնվել բոլոր երեխաների կարիքները, բոլոր ախտորոշումներով և նախագծվել է այնպես, որպեսզի այդ թերապիան անցկացվի և հնաշարժական խնդիրներով և զգացողության խնդիրներ ունեցող և վարքային և հոգեբանական խնդիրով երեխաների հետ։ Վերականգնողական սեանսներում ներառված են հնաշարժողական, խոսքի, լսողության, մտավոր, հոգեբանական և վարքային խնդիրներ ունեցող բոլոր երեխաները։ Հարմարեցված խաղերը կսպասարկեն նաև անվասայլակով երեխաներին։ Ունենք աստիճան բարձրանալ իջնել, բալանսի համար երեխաների, ովքեր ունեն տուժված են բալանսը, կոորդինացիաները, մանր մոտորիկայի հետ կապված նույնպես կարողանում ենք խաղեր կազմակերպել, կարևորը իրենք հասարակության լիիրավ անդամ են դառնում, ուզում եմ, որ իրենք մենակ չեն, կան իրենց նման երեխաներ ու կան մենք մասնագետներս։ Սա ոչ միայն առողջապահական, այլև ուսումնակրթական կենտրոն է, որտեղ ներառական երեխան մասնագետի օգնությամբ նաև մտածելու տրամաբանել է սովորում։ Իրենց համար այս օղակի մեջ մտնել և հասնել մյուս կետը, դա արդեն իսկ խնդիր է։ Այսինքն նրանց պետք է հասկանալ ավելի 1 տարեկան, 2 տարեկան երեխան, երբ որ ինքը պետք է շարժվի նրա ուղեղի զարգացման համար, պետք է որ ինքը հասկանա, որ այս կետից A կետից պետք է B կետ հասնի։ Այդ իսկ պատճառով ավելի հեշտ է, որ երեխան այստեղ մուտք լինի, իսկ մյուս կողմից արդեն իրեն կանչեն, ինքը հասկանա, որ պետք է առաջանա։ Խոսքի հապաղում մեջ հիմա ամիսների ընթացքում շատ-շատ է փոփոխությունը նկատվում։ Շփվում է առարկաների հետ, ճոճանակների հետ, բացադրում ենք, հետո խոսում ենք, ինքը կրկնում այդ ամենը։ Երեխայի զարգացման ու վերականգնողական կենտրոնը հիմնադրվել է 2006 թվականին Արաբկիր բժշկական համալիրի և Դանիայի, Շվեյցարիայի ու Բելգիայի կառավարությունների համատեղ ծրագրով։ Սպասարկման աշխարհագրությունն ընդգրկուն է, այստեղ վերականգնողական բուժում են ստանում ոչ միայն արմավիրի, այլև հարևան մարզերի ներառական երեխաները։ Վերջերս էլ կառավարությունն ավելի քան 150 միլիոն դրամ հատկացրեց ինֆեկցիոն հիվանդանոցի հիմնանորոգման համար։ Աշխատանքներն արդեն սկսվել են, լավ լուր կա նաև եկող տարվա համար, կվերանորոգվի արմավիրի պոլիկլինիկան։ Պոլիկլինիկան որպես շենքային պայմաններով խնդիր ունեցող կառույց ներկայացվել է պատասխանատու գերատեսչությանը և եղել են քննարկումներ։ Նախնական պայմանավորվածություն ունենք քննարկելու հնարավորությունները և նախատեսելու 2023 թվականի ընթացքում ծրագրերի շրջանակներում։ Նոր խաղահրապարակն առաջիկայում կհամալրվի ևս մի քանի մարզագույքով, որոնք չափազանց կարևոր են անվասայլակով երեխաների վերականգնողական բուժման համար։ Հայկ Պետրոսյան, Լուրեր։